բնակիչներ Դիլգամ Ասկերովը եւ Շահբազ Գուլիևը իրենց հարազատ հողերում գերեվարվել են Հայաստանի օկուպացիոն ուժերի կողմից։ 2014 թվականի հուլիսին նրանք Քելբաջար էին մեկնել հարազատների գերեզմանները տեսնելու համար։ Դիլգամ Ասկերովին եւ Շահբազ Գուլիևին գերի վերցրեցին, իսկ երրորդ ադրբեջանցին Հասան Հասանովը դաժանորեն սպանվեց։ Ադրբեջանի օկուպացված տարածքներում կազմակերպած շինծու դատավարության արդյունքում Դիլգամ Ասկերովը դատապարտվեց ՀՄ ազատազրկման, իսկ Շահբազ Գուլիևը 22 տարվա ազատազրկման։ Ադրբեջանական կողմը միջազգային կազմակերպությունների առջև մշտապես բարձրացնում է ադրբեջանցի պատանդների ազատման համար պաշտոնական Երևանի վրա ճնշում գործադրելու հարցը։ Այս երեք տարիների ընթացքում ինտենսիվ աշխատանք է տարվել պատանների ազատման համար։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը իր բոլոր հանդիպումների ընթացքում բարձրացնում է այս հարցը։ Ադրբեջանի ժողովրդավարության և մարդու իրավունքների ինստիտուտի ղեկավար Ահմեդ Շահիդովը նշում է, որ պատանդերի ազատման ուղղությամբ աշխատում են նաև ադրբեջանի քաղաքացիական հասարակության ներկայացուցիչները։ Այդ հարցով նամակներ են ուղարկվել տարբեր միջազգային կազմակերպություններ, ելույթներ են ունեցել ԵԱԿ-ի և այլ կազմակերպությունների նիստերում։ Мы в прошлом году в августе сняли фильм про эти заслуги. Նախորդ տարվա օգոստոսին մենք ֆիլմ նկարահանեցինք պատանների մասին։ Դրանով ողջ աշխարհին ցուցադրեցինք Հայաստանի օկուպանտ էությունը։ Աշխարհի գերտերությունների կողմից կիրառվող երկակի չափանիշների պատճառով Դիլգամ Ասկերովը և Շահբազ Գուլիևը շարունակում են մնալ հայկական երության մեջ, սակայն մենք շարունակում ենք մեր աշխատանքը։ Ընթացիկ տարվա սեպտեմբերին Վարշավայում տեղի կունենա ԵԱԿ-ի նիստը, որտեղ ելույթ կունենա Դիլգամ Ասկերովի որդին Քյուրդողլու Ասկերովը։ Եվրոպայի հանրությունը հնարավորություն կստանա լսել ճշմարտությունը։ Հայերի կողմից պատանդված ադրբեջանցիները առողջական լուրջ խնդիրներ ունեն։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի ներկայացուցիչները բարբերաբար այցելում են Դիլգամ Ասկերովին և Շահբազ Գուլիևին։ Սակայն Հայաստանի կողմից ստեղծված տեղեկատվական շրջափակման պայմաններում պատանդների առողջական վիճակի մասին տեղեկանալը գրեթե անհնար է։